Kam ka sa jedeš, Čiela? Zastý. Hrvom sa rinu vor gága sa hereš, či? U pochare nejda spanoh na im here. Angestaci. Je teď angestanas, mire zrujce či ja vartvi. Angestanam? Bunc angestanam dziac valer. Tu ksenc ma lesteru če to karaj ka angestanajk. Ha, haskan im, djvara. Bez taga martun vajel piti dima vore se tam. Ես ճշմարտությունը թույնի պես բան եմ համար։ Ես ոնց հաճույքով խմեմ այդ թույնը։ Բայց կանես պատվով խմես, չէ՞։ Ոնց ա եղել, որ ես այդ հասկացանք, լևի տղեն։ Հայտնվել եմ Գագասի մոտ, ոնց ա եղել։ Ու Գագասը քեզ պահելա իր հարազատ որդու պես, ես ամեն ինչ տվելա։ Ձյաձ բալեր, ես գիտեմ ինձերս ոնց ա պահել, ինձ մենակ մի բան ա հետաքրքիր։ Ոնց ա եղել, որ ես հայտնվել եմ Գագասի մոտ։ Ես կուզենայի այդ հարցով քեզ օգնել, բայց չեմ կարող։ Որովհետև տեղյակ չեմ։ Այդ հարցին մենակ Գագասը կարա պատասխանի։ Հա, բայց Գագասն էլ չկա։ Բայց ինձ բացասրություն ա պետք, ինձ պետք ա ճիշտ իմանալ։ Ինչ ասեմ։ Ձյաս Վալերիս, մորս, աստին էին ճանաչում ենք։ Ես իմացա, որ ինքը կենթանի ա չի մեռել, իսկ հերս ինձ ասում էր, որ ինքը մահացած ա չկա։ Դուք ինչ-որ բան գիտեք իմ մոր մասին, ինչ-որ ինֆորմացիա ունեք։ Շանոն ասացի։ Շանող եղտղա եղտա։ Եթե դոնարը չեք գտել… Ինչ, եթե չեն գտել, ինչ, չեն գտել կգտնենք։ Ես պատրաստ եմ իմ երիկամը տան Լևին։ Մի անգամ ասացիր, երկրորդ անգամ չկրկնես։ Ինչի, ես որոշում կայացնելու իրավունք չունեմ։ Ունես, բայց քո այս քայլը ոչ թե որոշում ա, այլ անխելք մի քայլ։ Թեկուզ, ես արդեն որոշել եմ։ Հիմարություններ ես դուրս տալիս։ Ես Լևի համար կարամ կյանք ստամ։ Լսի, մարդիկ մի երիկամով են ապրում։ Եթե դու տաս երիկամդ Լևին, դու չես մեռնի, կապրես։ Բայց արածդ հիմարություն ա։ Ես արդեն որոշել եմ։ Մայրդ գիտի, որ ստեղաս։ Չէ, չգիտի։ Ու լավ կլինի, որ չի իմանա։ Լսի, մերդ հիվանդա, ու իր համասին հոգտանող միակ մարդը դու ես։ Դու որ կես մարդ դարար, ով այր համասին մտածելու։ Այկա Պերոսը։ Հեն ժանը, Լևը ոնց ա։ Լավա, լավա։ Պարտադիրեր ես երեխուն ասել, որ Լևը դոնարի կարիք ունի։ Ուր ամդ է երեխը, երկա տղայա։ Երկա տղայա, բայց հիմար բաներ ա որոշել։ Ինչ ա եղ եսոս։ Ինչ ա եղել։ Ուզում ա Լևին դոնար դառնա։ Ես լսածից լուրջ չվերաբերվեմ, չէ՞ սոս։ Կարաս լուրջ ընդունես, որովհետև ես արդեն որոշել եմ։ Մտքիցդ հենց հիմա անում ես այդ որոշումը։ Լսեցիր։ Դուք ինձ մի ասեք, ես ինչ անեմ։ Լևը ինձ համար շատ թանկ մարդ ա, ու եթե անգամ մի տոկոս հույս կա, որ ես կարամ փրկեմ իրան, ես անպայման այդ կանեմ։
Ալո, Ատոմ? Վստահ չեմ, որ Ատոմին է զանգել։ Ատոմ Անինը։ Ես եմ։ Գիտեմ, որ ի վրա շատ ջղայնացած ես, բայց ես էլ քեզանից եմ նեղացած։ Խոստովանի, որ իմ հետ շատ վատ վարվեցիր։ Կարաս ինձ հետ չզզվացնես։ Այսօր լավ զզված եմ, Անի, ուզատի չափ զզված եմ։ Ատոմ, ձևեր մի թափի։ Ես գիտեմ, որ դու ինձ զանգել ես։ Ուղղակի միջև հասա հեռախոսիս, Արամիկը արդեն ձեռքն էր վերցրել հեռախոսս։ Գիտեմ, որ ինչ-որ բան է եղել, խնդրում եմ ասա։ Ես չեմ ուզում ձենդ ականջս ընկնի, ոչ մի անգամ։ Դրա համար էիր զանգել։ Ինչ վատ է, որ Մերելենի զանգել չի լինում։ Կարո զանգի պապաս մի երկու բան ասեր, մի երկու սուտ ավելացներ հիսը տերին։ Զնաչից, ես իմ հորն եմ հակարակել, ով ունե իմ պես տղա, ոչ մեկ։ Մամաս վերադարձել է այն աշխարից ու ես հնարավորություն ունեմ իրա ձայնը լսելու, բայց ինչ-որ չէ շտապում է տանել։ Տարօրինակ մարդ են դառել։ Դու պիտի իմանաս, Վլադ, որ հետո ոչ մի հարց ու պատասխան իրար հետ չունենանք։ Դու իմ գալուց պետք է հասկացած լինեիր, որ ես ուզում եմ առաջվա նման կես բառից իրար հասկանանք։ Ապրես, ուրախացրիր ինձ։ Դե, որովհետև իրար մենակ մեղադրելով ոչ մի լավ բանի չենք հասնի, կմտնենք փակուղի։ Վլադ, ես հանդիպեցի Խորենի հետ։ Չեմ ուզում իմանամ այդ ինչ հանդիպում էր։ Համեմատաբար հանգիստ էր, բարկությունը ոնց որ նստել էր մի քիչ։ Չէի ասի։ Ես նրան առաջարկեցի, որ տեղափոխվի մեր տուն։ Ձեռս առնում ինձ։ Ես ուզում եմ, որ դուք միասին մի հարկի տակ ապրեք։ Այս իհարկե ամենաաբսուրդ միտքն է, որ ես իմ կյանքում լսել եի։ Վլադ, ես ուզում եմ ամեն ինչ զրոյից սկսել։ Ուզում եմ, որ դուք ապրեք հավասար պայմաններում։ Ու դրա համար իրան բերում ես ես թո։ Ահ, ինչ եղել, թող գա, թող գա ապրի, իրար հետ լեզու կգտնենք։ Գիտես, չգիտեմ է, դե ուզում ես բերես բեր, բայց այդ վատ միտքա։ Ու չգիտեմ ինքը այդ առաջարկը ընդունել։ Դեր չի ընդունել, ասես կմտածեմ, տեղյակ կպահեմ։ Եթե եկավ ինքը կյանքդ քաոսա դարձնելու, հենց նենց եկողը չի նա։ Իմ կյանքը արդեն քաոս է, Վլադ, ես հենց հետա ուզում եմ վերացնել այդ քաոսը։ Դե իհարկե սխալ ճանապարհ ես ընտրել վերացնելու համար։ Ես էլի մի բան եմ արել, որի մասին ուզում եմ տեղյակ լինես։ Եվ ինչ ես արել։ Խոսել եմ փաստաբանի հետ, ուզում եմ, որ իմ բոլոր բիզնեսները ամբողջ ունեցվածքս հավասար մասի բաժանեմ, այսինքն մի մասը հալալ կեսը գրեմ քո անունով, մյուս մասը Խորենի անունով։ Դու առասարակ գիտակցում ես ինչ ես անում։ Ես ուզում եմ իմ սխալները ուղղել։ Ոնց, տարիների կուտակացը տալիս ես մի հատ աննորմալի ձեռքը, հա՞։ Թե չես գիտակցում, որ ասենք իրան տալիս ես մի հատ զենք, որով ինքը իր վրեժը ավարտին կհասցնի։ Ինչ ես անում, պապ, ինչ ես անում, ուզում եմ հասկանամ, այսքան բան, որ դու ունես, հեշտ ես վաստակել, որ հիմա դրան պիտի տաս։ Վլադ, ես նրան տալիս եմ են, ինչ օրենքով իրան է հասնում։ Ոնց որ դու ես իմ տղեն, ինձ էլ ինքն է իմ տղեն, ու իրան հասնում է այդ ամեն ինչը։ Չես խոնգորի, չէ կյանքուս։ Չէ, հա, ինչ խելոք ա դարձրես։ Այո։ Ադանե, ինչ հա։ Ոնց ես դիմանում, մի քիչ պատմի էլի։ Դե կան դժվարություններ, պարզ է, գիտես, բայց դե դժվարություններն են մեր համար են։
այսինքն բարդու համար են, ինչ անենք։ Հա, բայց այդքան։ Ես մտածում եմ դու շատ ուժեղ աղջիկ ես, մոլաձեցք ես, ուրիշ կերպ չէր լինի։ Մարդա պես համաձայնի, որ կյանքն է բոլորիս ուժեղացնում։ Դե ինչ որ բաներ ամատուցում, դու ստիպված պիտի հաղթահարես։ Ինչա դու տենց չես, դու տենց չես անում։ Դե հա, չգիտեմ։ Ադանե, ինչ լավ է, չէ՞ որ սենց կարողանում ենք շփվել իրար հետ, խոսել։ Գիտես ինչ մտածեցի, ասեմ, կարող է տեղափոխվեք ես տուն, միասին ապրենք բոլորս։ Կշփվենք, կխոսենք, ինչ ամենակ մարդում ա պետք։ Ոչ, ասեցի, ես քեզ հետ լրիվ համաձայն եմ, բայց չգիտեմ, իմացել էի դու, որ դա դու մեզ համար տուն ա վերցրել։ Դե հա, դա գիտեմ, դա հեչ։ Լավ կլիներ էլի, կգայիք միասին կապրենք, երեխեքն էլ կշփվեն։ Ճիշտ է, ասա ճիշտ եք ասում շատ։ Դե դու Վլադ ուզենա, հարմար գտնի, երևի թե տենց կանենք, ես որ մեծ սիրով։ Այ մարդ, ես զարմանում եմ, ու այս քանից հետո դու հլու հնազանդ ենթարկվում ես Վլադիտ։ Բախտ բաժանող, դրա բախտը լավ բերել ա, գիտես։ Մարդա, իսկ ես քեզ ահավոր սկսել եմ շատ սիրել։ Լուրջ։ Դե ասեմ, արի միասին ապրենք։ Ոպե, ես ինչ արեցի, դու ինչ անելու մարդան հետո։ Դե ինքն էլ մոգնում է։ Կարգար խիլուկա, ձայն չի։ Ախր ոնց ա լինում, որ Գագասը հերս չի, ու փոխարեն իրա սպանող լա իմ հերը։ Հանգստացի, եթե չէ հանգստանաս, մերս զրույցը չի ավարտվի։ Հանգստանամ, ոնց հանգստանամ, ձյաց վանար, դուք սենց վա լսելուց հետո կարայք հանգստանայք։ Հա, հասկանում, դժվարը, բայց տղամարդուն վայել պիտի դիմավորես է տամանը։ Ես ճշմարտությունը թույնի պես բան է իմ համար, ես ոնց հաճույքով խմում իմ թույնը։ Բարդա, ինչ խոսք բարդա ու ցավալի, գիտակցել, որ երկար տարիներ ուրիշ կյանքով ես ապրել, բայց ժամանակներ այդպեսին։ Դու դարձար խառը ժամանակների ու դեպքերի զոհը։ Ախպեր ջան, Վանար ջան, ի՞նչ եք անում հիմա։ Ես իմ գործն արդեն արել եմ, մնում է դու շարժես։ Շարժվեմ, ցավը տալեմ, Սերգեյ ջան, մենակ ասա ինչքան ես նախ տվող եմ դակապեկ։ Չես տա։ Ոչ եմ տա, համո չես անում Սերգեյ, ինչի ես քծող տղեկի նման եմ։ Ինձ պետք է, որ իմ հասանելիք կապիտալի տեսքով ստանա։ Այ դու ձեկանաչք, ես ձուկ չեմ սիրում։ Ճիշտ ես անում, փշոտ Մուխտար կենթանիա, բավոր եկավ բկի դեմ եղավ, ի՞նչ ես անելու։ Դի անիմաստ գնաս մեռնես, իսկ այ դու հիմա անիմաստ ժամանակ ես կորցնում, Գագաս։ Դավայ, դասվիդանի։ Ժամանակին վազում ենք փող հետևից, հետո երբ այնքան ենք ունենում, որ աչքներից չի երևում, արդեն զզվում ենք մեր անցյալից, ուր փակ աչքերով ենք ապրած լինում։ Գնում ենք ամեն քայլի, մենակ թե հասնենք այն հարստությանն ու փողին, որը մեզ համար այդ պահին ամեն ինչ է տվում։ Thank you.
Կլինի թողեք ես գնամ անալիզներ հանձնեմ, եթե ինչ-որ բան չհամապատասխանի, ես ինքս հետ կկանգնեմ իմ որոշումից։ Արա դու սենց դնաց հետ ես կանգնելու քո հետ որոշումից։ Ես հանգիստ պայ, հա՞։ Եմ։ Լևս ես դնաց, ես սիրում եմ։ Իսկ ես էլ չեմ անում, որ Լևի աչքին բարձրանամ։ Նորմալ խոսքը ես հետ եմ պահանջում, դու վերինգնես տեղդ։ Ես իմ աղբոր համար կարամ դոնոր գտնեմ։ Մի բանը ես ժամերը եմ ասել, ճիշտ եմ ասում։ Մենց որը։ Հասկացա, արա, դուրս թե ինչ ես անում։ Ես էլ պակաս ստեղ։ Եկել եմ պապայի տնում։ Արա, իմ պապան վատ է։ Ու իրա վատ լինելուց ես էլ եմ վատ։ Ունենց մի արա, հենց էլ լեշը թռեմ, արա։ Հե, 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 լակոտ չեք հիվանդանոցում եք։ Եվ, արա, իմ ասում է։ Ինձ մի անգամ ձեռք չտվեցի, ինձ մտածեցիր էտ է, հա, եթե ուզես կարաս գազ գնաս։ Չեմ նայ, հա, Լևի ինչ ասում։ Արա կմորթեմ, ես քեզ զգուշացնում եմ, կմորթեմ, արա։ Կմորթի, մորթի ու՞մ ես սպասում։ Արա իսկ վեր որ ես ենց ապահում։ Արդեն ասել եմ ով եմ, մոռացել եք։ Հա, ասիր։ Եթե ես վստահել եմ, որ իսկապես դու ես արել դա, ես ինքս քո հարցեր կլուծեմ։ Եթե դու շարունակես, կարող ա ոչ մի անժանույն չթողենք, որ հարցերդ լուծի, այլ սաղով կաշիդ քերթենք։ Դա քերթեք։ Քերթեք ու՞մ եք սպասում, քանի չեմ մտել Լևի մոտ։ Լևը չէ Զոյի անունը։ Ես քեզ շատ մի կոտորի։ Ոնց որ թե ախպերենք դուս գալի։ Սոված, ես հոտերն են ընկելա քիթս։ Չէ, ասենք, գնում կոչենք։ Վեկաց, վեկաց գնում կոչենք, թող գաս եղանի շուրջ զրուցեն։ Արի, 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 Սինչ գեղեցկուիններ եմ ես դիմավորում։ Լսի շատ վատ պահի եկ եկել։
ու առաջարկում եմ գնաք, որպեսզի ավելորդ լարվածություն ու աղմուկ չլինի։ Ես հյուր ջան եկել, Սիրոն ջան։ Հյուրերը կգնան, իսկ մենք կմնան։ Իհարկե։ Քեզ թող չթվա, թե ես բիզնեսներից համար եմ դեմ կանգնում։ Կարաս ամբողջը տաս Սիրան։ Ուղղակի շիշտ հասկացի, որոշումը քոնն է, բայց Վլադ, քեզ չի սազում ես պահվածքը։ Դու մնա քո բարձրության վրա։ Ես էլ իմ բարձրության վրա եմ։ Էլի եմ կրկնում, դու ամբողջը կարաս Սիրան տաս։ Ինձ ոչ մի բան պետք չի։ Բայց ուղղակի քո համար եմ ափսոսում, ափսոս չի այդքան ունեցածը Սիրան տաս։ Այդքան աշխատել ես, այդքան տարիներով դրել ես ամեն ինչը, կուտակել ես ու հիմա տալիս ես մեկին, որը ոչ թե գլուխ չի անում, այլ ունեցածդ կամուն է տալու։ Ես կտամ, թող հետո ինքը որոշի, թե իր ունեցվածքի հետ ոնց կբարվի։ Մի խոսքով, ես ձեռքերս լվանում եմ, դու քո ունեցվածքը ոնց ճիշտ ես գտնում, տենց էլ բարվի։ Հլը մի րոպե, երեխս ինչի՞ ա քո գրկում, կարամ իմանամ։ Իսկ ուրիշ որտեղ լիներ։ Իմ գրկում, ես եմ իրա մաման։ Ուղղակի դու այդ մասին ոնց որ հազվադեպ ես, հա, հիշում։ Արգլ է։ Այս երեխուն դարձել ես խաղալի քեզ համար, մի օր քեզ պետք ա, մի օր քեզ պետք չի։ Լսի, ինքը իմ երեխեն ա, ինչ կուզեմ կանեմ, հասկացար։ Աղջիկներ ավելի ակտիվ, ավելի ակտիվ։ Լսի, բայց ինչ հիմարն ես դու։ Վերջում կերուհուտ գնա, ոչ թե ակտիվության կոչեր արա ստեղ։ Չէիր ասել, որ մենակ իրան չես կանչել։ Ես խորինին էի կանչել, չգիտեի, որ ինքը… Բայց սա նաև կարծեն իմ տունն ա, չէ, հայրիկ։ Հա։ Եվ ուրեմն ես կարող եմ ապրել, ում հետ ուզեմ, ինչքան ուզեմ, իսկ ես հենց հիմա ուզում եմ Կարմենի հետ ապրեմ։ Ես ես երկուսից դուրս կշպրտեմ, եթե ձեր ոտքով չգնաք։ Դե չեղավ, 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 այրիկ, դու ինձ լրի ուրիշ ընդունելություն էիր խոսք տվել, հիմա կլաց եմ։ Իսկ դու չէիր ասել, որ սրա հետ ես գալու։ Ինձ հետ հարգալից արեք ու տվեք իմ երեխուն։ Լսի, դու երեխա չես ստանայ։ Լսի, ես երեխա չեմ ունեցել, որ սիրելիդ պահի։ Լսի, բերանս բացել չտաս, ունես չանես քեզ սկսեմ ոտերիս տակ, հասկացա՞ք։ Չերաս։ Բայց ես պտույտ լավ ստացվես, գիտես, ոնց որ հնդկական կինո լիներ։ Լսի, քո նախկին կինը արդեն իմնա։ Ոպս։ Վլադ։ Լավ նրջ, գիտես, այի մանասոր տիտանի կլինի։ Այսինքն, այդ տղեն համ Լևի տղենը, համ էլ Լևին է կրակել։ Արդ չեմ ուզում հավատան, որ այդ Լևի տղենը ու իմ աղբերը։ Բա ինչի չթողեցիր, որ մտնի Լևի մոտ։ Թույլ չեն տալիս։ Եթե թույլ էլ տային, ես թույլ չէի տա։ Ես պետք է սատ կսնեի դրան պրծնեի։ Բայց այդ Լևին դուր կգար։ Լևի խաթրը էլի, որ միջև մայթի ողջ ա։ Լևը որպես տղա կընդունի իրան։ Լդում եմ պարզվի, ապացուցվի, որ տղենը նոր Լևը թող որոշի։ Լևը բարի է, կներ իրան։ Բայց ես այդ չէ բարի չեմ, ծրում դուշման են լինի էդի։ Ինչի համար, որ կրակել ա Լևին, թե որ Լևի տղենը։ Լի։ Ահաժանո, ինձ թվում ա դու նախանձում ես, ես էլ մի ժամանակ քեզ էի նախանձում։ Քո փոխարեն ես տենց չէի շտապի։ Ինչ ազեր ուզած է։ Հլ ասա տենամ, դու հաստատ աղբորս տղեն ես։
Այդ դաժը ես չգիտեմ։ Ի՞, բան որ ասում է իր։ Ես ասում եմ այն, ինչ ինձ են ասել։ Այդ ո՞վ է քեզ ասել։ Ձեր համար մեկ չի։ Դովը մեկը լր չէի հարցնի։ Ուզում եմ իմանամ, քեզ ո՞նց դիմեմ, աղբոր տղա, թե աղբորս վրա կրակող տղա։ Այն երկրորդը հաստատ ես եմ։ Եթե պարզվի, որ դու Լևի տղեն չես, այդ երկրորդը քո վրա շատ թանկ կնստի։ Ինձ որ ասա տնամ, էդ ո՞վ ասել քեզ։ Չեք ճանաչի։ Դու ասա, թե ես չճանաչեմ։ Վալերի Սերգեյիչ, ծանոթանունա, ինչ-որ բան ասես ձեզ։ Վայ, Վալերիկ, ես կուտի։ Հիվանդություն ամբողջ օրգանիզմս արդեն գրավել։ Գոնե չմեռնեմ։ Գոնե Լևին ապակին բաց տեսնեմ, նոր մեռնեմ։ Տեր Աստված ինձ չպրկեցիր։ Սուսով վերցնես, խնդրում եմ, գնայն օրերը, որ ես դեռ պիտի ապրեի Լևիս դուր, խնդրում եմ Տեր։ Երեխուս, տուր ու ես գնում եմ ես… Միրապ, միջո հալխիստ… Տուր երեխուս ու ես գնում եմ ես գժանոցից… Լսիկը գնաս, թե կմնաս, այդ ինչ չի հետաքրքրում… Երեխեն մնալու աստեղ։ Ես չեմ հասկանում այդ իքսա ինչ վերաբերմունքա։ Դե հատուկ կանչել ես, որ հարցակվեմ վրաններս։ Ես ինձ ավելի բարձր կպահեմ, և քեզ չեմ պատասխանի, հասկացար, սրիկա։ Երդանք ստացի, դու ճիշտ չես արել, որ սրա հետ ես եկել։ Ես հիմա մինչև հոգուս խորքը կվիրավորվեմ, և մենք կգնանք, ու այլևս չենք վերադառնա։ Չէ, ինչի մնա։ Հերս, որ կանչնեմ, մնա, ու դու պատրաստ ես սրան քո բիզնեսների կեսը տալու, հա, դե մի երկու հատ բիզնեսեր ես խելագարի վրա գրացի։ Դե լավ էլի, տղաներ, մի քիչ ձեր հոր մասին մտածեք, չեք տեսնում ինչ վիճակում է, գույնը գցել է։ Չէ, թող հասցնեն ինձ գերեզման։ Դու ես բռնել այդ ուղին, սրան ես տուն կանչերով, ու ես քեզ ոչնչով չեմ կարա օգնեմ, գնացինք, հա։ Մի րոպե, ու՞ եք գնում։ Մարդա խնդրում եմ էլի, պապայի հետեղի էլի, թե չէ սա ամեն ինչ կանի, որ հորս լիկվիդացնի։ Եթե ես ամբողջ խոսակցությունը փողերի համար է, ինձ փող պետք չի։ Մեզ փող պետք չի։ Լսեք, կարողա սուս մնաք, թողնեք, որ ես ապրեմ, շնչեմ։ Տղուտ ու նոր հարցի թե, հա, խնդրում եմ, պապ ջան։ Իսկ կարողա մենք էլ գնանք ամեն դեպքում։ Ես վերցնելու եմ իմ երեխուն աղջի, հասկացար, չի մանաս տենց վախեցա։ Հա, շուշուտ ասա չմոռանաս, խփնված, գնացինք ավտոյի մեջ քաղաքից։ Լատ! Այդ գտարակ այդ կուտուրան ինչ ամուր դու չունես։ Ադի ինչ ես է ուզում ես դիմ։ Չէ ես դեմ ես ամբիր։ Դու լավան դիմ։ Իմ ես խելքն ասա, որ զուգված արդարվա հելագնացի ենտեմ։ Նուրմա էշնես, էշես պայն չիս։ Խնդրում եմ իմ ինքնասիրությանը չկպնես Կլարա։ Թե չէ ինչ կա։ Թե չէ կհանեմ Կլարա ինձ տեղից։ Որը դու նա։
Որս տունը չի, բայց գիտես, իմ տարածքն է այս։ Լավը քաշի։ Գնա կարելի։ Հողերս գլխիդ։ Ուրեշ եմ ասում վիրավորվում ես։ Լավ եղավ, որ եղած չեղածը դեն ոսկիներից է տարար դրանց տվեցիր։ Դրա փոխարեն երկու հատ տուն կառնեիր, թակավորը գան կյանքով կապրեիր էլի։ Արի կլնի դու ինձ խելք մի սովորացրու էլի։ Բայց շատ կխնդրես, որ սովորացնեմ։ Լավ խելք ունես, ինքդ էլ լավ ապրի։ Եվ կապրեմ։ Որտեղ, երբ։ Հլը դու իմ մասի շատ կլսես։ Եսա կտեսնես թերթերի առաջի էջում, սիրասում պեսիս հետ պադրուշկը առած, տեսնելու ես։ Հլը կարող այն իրա պոլիկլինիկան էլ իմ անունով գրի։ Արա ինձ կսազի, չէ, դիրեկտոր Շալն եմ։ Հասար աստղերին։ Ես էլ ասում եմ եսխի ա մատերս վարվում, մատերս աստղերին ա կպել։ Ես Կարմենի մոր արածը, չեմ մորանա։ Չէ, ավել լավա դու մորացի։ Դե չէ գիշերը խեշկնիկը բախից կոյկից կգնի ներքև։ Ձեր ես առնում, չեմ հասկանում։ Այդ հարուս ճոճին ա քեզ ձեր առնում, այ բոմժ։ Ինձ բոմժ ես ասում, հետաքրքիր ա դու որ բոմժ չես, ինչ ես։ Ես արիստոկրատ եմ, մի նայի որ քեզ այդ նույն սեղանից եմ օգտվում։ Հլը պատմի տեստեմ այդ հարուս ճոճ եմ, ոնց ա քեզ բարի տվել։ Ինձ ավիկ մարգը ոնց ա գլխի տվել, պատմի էլի։ Բերանը տես բաց է, փեշով փող էի տվել բուկետին։ Փողս գլխիդ։ Կմեռնես, որ ինձ համար էլ մի անգամ այդպես բուկետ բերես։ Ինձ այդ տղա ինձ, որ հասկանում ա ինչ բան ա էսթետիկան։ Վայ հողս գլխիդ, բան չի հասկանում, գիտես, չգիտես հա էսթետիկան ինչ ա, որ դու իմանաս։ Արա որ այդքան խելոք ես, ինձ մի հատ խորհուրդ տուր, ոնց ես այդ ոսկիները հետ բերեմ։ Շաշանտեր, կետն ամեն անգամ կերան հոչի բերում, մի հատ երկի ես քնի։ Քնի։ Սպյատ ուստալու էի կրուշկի, կնիշկի, սպյատ։ Ատիալայի պատուշկի ժտուտրի բյատ։ Սիրտ ունեմ մի հատ էլ երկնա, քնի ոնց կուզեր։ Մար սարք եկել է Արամ։ Արամիկս գիտի, որ ինձ հետ եկել ես հանդիպման։ Ես բերանբաց մարդ չեմ։ Իսկ ինչ բացատրություն ես տվել Արամիկիս, որ տանից դուրս ես եկել։ Արամիկը տանը չէր, ես էլ առիթից օգտվեցի ու դուրս եկա։ Հիմա ավելի լավ է ձեր ասելիքը ինձ արագացեք, որ միջև Արամիկի վերադարձը ես տանը լինեմ։ Խապում ես, հա, խապում ես տղուս։ Ոչ մեկ, ոչ երկու, տղուս վրա փռում ես, հա։ Ձեր համար ես ռիսկի գնամ, գամ ձեր հետ հանդիպման, ու հիմա իմ գլխին դուք սարքեք։ Բայց շատ խորամանկն ես, աֆիրիստկա ես, աֆիրիստկա։ Եթե դուք նորից ու նորից ինձ վիրավորելու եք, ավելի լավ է ես գնամ։ Միշտ ապիր, քանի նստած ենք, արի իրար հետ անկեղծանանք։ Որդուցս ինչ սպասելիքներ ունես։ Իսկ ձեր կարծիքով երկու սիրող անձնավորություն իրարից ինչ սպասելիքներ պետք է ունենան։ Սեր, երջանկություն, նվիրվածություն, հավատարմություն ու հերիք հախաղաս։ Ափսոս, շատ ափսոս, որ ձեր աչքին ես միշտ խաղում եմ։ Իմ բարությունը ինձ շատ է կոտրում։ Թե ասա ինչի եկա ձեր հետ հանդիպման, որ նորից ինձ նվաստացնեք։ Արամիկիս հանգիստ թողնելու համար քեզ ինչ ա պետք։ Ես Արամիկին սիրում եմ ու ես չեմ պատրաստում իրան բաց թողել, ինչա որ դուք եք այդ ձև ուզում։ Գինդ, գինդ ասա։ Աճուրդի չեմ հանվել, որ ինձ ուզում եք առնեք, թե սովորեք ինչ տենակ էդ էլ առնեք։ Լսի, միայն ես ու դու ենք էստեղ, խոստովանիր, որ Արամիկի չես սիրում։ Ոնց չեք ամաչում։ Վայ, ես ամաչեմ։ Աղջիկ ջան, դու պիտի ամաչես։ Բացի նրանից, որ չես սիրում, դու Արամիկի չես հղի, է։ Ինչի՞, կարող է ինչ-որ բան գիտեք, կարող է Արամիկ երեխա չի կարող ունենալ։ Լսիր, չհամարձակվես երեխուս անվան հետ խաղալ, թե չէ աչքերդ կհանեմ, հա։
Ես Արամիկի անվան հետ չեմ խաղում, դուք եք Արամիկի անվան հետ խաղում։ Իսկ ես իրեն սիրում եմ, ու ես պատրաստվում եմ իրեն հայ դարձնել, ու չփորձեք ինչ-որ ձևերով ինձ ու Արամիկին իրարից բաժանել, թե չէ Արամիկը կիմանա, որ դուք նորից ու նորից եկել ու ինձ կաշառում եք, որ ես իրեն հանգիստ թողնեմ։ Սա շատ վտանգավորավույ, աստված էլ բետարից ազատի, չնայած սրանց բետար կարա լիրի։ Կամ հավաքում ես ու միանում ես աստինեին ու պարզվում որ ինքը քո մերն է, կամ էլ պարզվում որ ինքը քո հետ կապ չունի։